Գեներատորի դարակը սարքել վերջացնելուց հետո պապային խնդրում եմ, գալիս է կողքի բակից թիթեղը բերում եմ ու վերջապես վերջի թիթեղն էլ եմ պատրաստվում կպցնելուն, ստեղ այս թիթեղը որոշում եմ կողքից կտրեմ, նեղացնեմ, որպեսզի կպցրած ժամանակ դռան եզրը չկտրեմ, հանեմ տեղում, որովհետև այդ ավելի դժվար է լինելու։ Թիթեղը նախապատրաստելուց հետո որոշում եմ նաև պատվանի եզրն էլ կտրեմ հանեմ, որպեսզի թիթեղը հեշտությամբ ավելի ձգեմ պատին։ Ուրա! Այս նորվա կտրած թիթեղը Ստեղի դարակի դուռը կդառնա, շատ լավ է։ Մինչև թիթեղը կկպցնեի, կարգի սա տարված գործեր, որոնք որ պետք էր վերջացնել, նախ եւ առաջ մը պատուանն եմ դնում փորձարկում, որովհետեւ չափը ճիշտ եմ կտրել, որից հետո արդեն պրոֆիլի եզրի սվարկեկն եմ տաշում, ստանում հարթ մակերես, որից հետո խնդրում եմ պապան գալի օգնում է, որպեսզի թիթեղը անենք կախենք, ասեմ որ բավականին շատ ֆիզիկական ուժ է պահանջում, մի ձեռքով ամ քեզի պահես, ամ կարողանաս թիթեղը քաշես, բարձրացնես վերև։ Դե ինչ, վերջի թիթեղն էլ կպցրեցինք։ Չմոռանաք գրել ձեր կարծիքը այս ամեն ինչի մասին, ոնց է ստացվում, եւ ստեղ էլ հավանել եւ բաժանորդագրության կոճակը, որպեսզի տեսնեք այս ամեն ինչի վերջը ինչ է դառնում։ Լավ մնացեք։